Յա, բա բարև ձեզ։ Get ready with me։ Ուրեմն Դիանը զանգեց, Լիան թե բա գործը շուտ եմ վերջացնելու, պատրաստվի, արի քայլենք միասին։ Աշուտ քայլով տուն իջնենք։ Հա, էլի քայլենք, բայց գիտեք ժամը քանիսն է։ Գիշերվա 11-ը։ Դե ես էլ ասում եմ միանշանակ, քանի որ ես չեմ կարող մերժել այդ հրաշալի առաջարկը։ Իրականում սենց բան հազարից մեկ ա լինում, որովհետև Դիանը իրանց լավ աշխատողներից ա ու ոնց որ դժվար ա էլի ինքը կարողանում ազատ օր վերցնել, ինչ որ բան անել, որ մենք միասին ժամանակ անցկացնենք։ Հետևաբար ինչպես կարող եմ ես ուրախ չլինել այդ առթիվ և սենց հավես պատրաստվել դուրս գալու համար։ Մի խոսքով, ես միշտ պատրաստ եմ Դիանի հետ ֆռֆռալու համար և միշտ ուրախ եմ այդ առթիվ, ինչքան էլ որ հոգնած լինեմ թեկուզ։ Որոշել էի թեթև մեյքափ անել, բայց ոնց որ թե ստացվում է ինչ որ մի բան ավելի վարդագույն։ Բայց դե նենց չի էլի շատ վատ ա, կարծում եմ։ Ժողովուրդ, լուրջ եմ ասում, հեսա կշտկենք սա։ Ես ու Դիանը ինչ սկսել ենք աշխատել, մեր հանդիպումները ավելի քիչ ա, նույնիսկ տանը։ Ես ձեզ լուրջ եմ ասում։ Եթե մենք նույնիսկ տանն ենք, մենք քնած ենք կամ մեր գործերով։ Մոռացել էի սրա մասին։ Տենանք կա սրա մեջ ընդհանրապես։ Ոնց որ թե հա։ Ուրեմն կկապեմ այս ժամս, շատ եմ սիրում իրան, գժվում եմ իրա համար, այսպես ասեմ։ Вот так։ Մտածում եմ, ես գցեմ, թե չէ։ Լսեք մի վայրկյան։ Հեսա տենանք միասին։ Չէ, լավ, էսեք չանենք, շատ, շատ կլինի մի ձևի։ Մի խոսքով ժողովրդիս ասեմ, հագնում եմ սա, այսպես, վերցնում եմ այս պայուսակս, էս էլ եմ վերցնում ու գնում եմ։